Կարծում եմ, որ գոնե մեկ անգամ փուչիկը շփել եք ձեր մազերին, որից հետո մազերը եւ փուչիկը սկսել են ձգել իրար։ Իսկ եթե նույնիսկ չեք արել, ապա խորտ կտամ, որ անպայման փորձեք։ Բայց մեկ է, իմ կարծիքով շատեր փորձել եք դա անել եւ հավանաբար մտածել եք, որ դա կարող է ինչ-որ կապ ունենալ լիցքերի տեղափոխման հետ, կամ ենթադրել եք, որ մի մարմինը կարող է լինել լիցքավորված դրականապես, իսկ մյուսը բացասականապես, եւ հիմնական նրանք ինչ-որ ձեւ զգում են իրար։ Եվ եթե մտածել եք այս ամենի մասին, ապա ընդհանուր առմամբ ճիշտ եք։ Այն ինչ դուք տեսաք, երբ փուչիկը շփեցիք ձեր մազերին եւ այն սկսեց ձգվել դեպի փուչիկը, կոչվում է շփումը էլեկտրականացման էֆեկտ։ Եկեք գրեմ այն։ Ահա։ Այս երևույթին մարդիկ ականատես են եղել դեռ հին ժամանակներից, ու անպայման չէ միշտ փուչիկով։ Օրինակ, նույն երևույթը առաջ է գալիս, երբ իրար են շփում սաթը եւ բուրդը կամ ապակին եւ մետաքսը։ Մարդիկ նկատել են նաև, որ այս առարկաները լիցքավորվելուց հետո, երբ շփում են ուրիշ առարկաների հետ, կարող են լիցքաթափվել։ Մենք ականատես ենք եղել եւ մինչ օրս ականատես ենք լինում այնպիսի երևույթների, ինչպիսին է օրինակ կայծակը։ Մարդիկ նկատել են, որ օդում տեղի են ունենում որոշակի process-ներ, որոնց արդյունքում տեղի է ունենում կայծակի հանկարծակի առկայծում։ Լսվում է ամպրոպի ձայնը եւ այս ամենին մարդիկ հետևում են դեռ հին ժամանակներից։ Գիտնականները դեռ վաղուց փորձել են հասկանալ եւ գտնել մի մոդել, որը կկարողանա բացատրել այս երևույթները։ Բարեբախտաբար հիմա մենք ունենք այդ մոդելը եւ այն բավականին լավ բացատրում է այս ամենը։ Մոդելը կառուցված է լիցք հասկացության հիման վրա։ Ահա, լիցք։ Շատ լավ։ Իսկ հիմա լիցքերի մասին։ Որոշ մարմիններ ունեն դրական լիցք, որը ի դեպ կայմական անուն է, բայց ֆիզիկայում ընդունված է ասել դրական, դա այդպես է ուղղակի նշանակվել, իսկ որոշները հակառակը, բացասական լիցք։ Նույն օրինակով կարող էր անունը լինել ոչ թե դրական կամ բացասական, այլ սև եւ սպիտակ, վերև եւ ներքև եւ այլն։ Հիմա, երբ ասվում է, որ կա երկու լիցք, որից մեկը դրական է, իսկ մյուսը բացասական, ըստ մեր մոդելի ընդունված է, որ հակառակ նշանի լիցքավորված մարմինները իրար ձգում են, իսկ նույն նշանի լիցքավորված մարմինները իրար վանում։ Ահա, եկեք դա ցույց տանք։ Օրինակ, եթե ունենայինք մինուս եւ պլյուս նշանի լիցքավորված մարմիններ, ապա նրանք իրար կձգեին։ Ահա։ Եվ եթե օրինակ լիներ պլյուս եւ պլյուս կամ մինուս եւ մինուս, ահա, ապա նրանք իրար կվանեին։ Ահա, նույնը նաև այստեղ։ Շատ լավ։ Հիմա դիտարկենք ատոմը, որի միջուկը բաղկացած է պրոտոններից եւ նեյտրոններից, եւ ըստ մեր մոդելի պրոտոնը ունի դրական լիցք։ Ահա, եկեք դա ցույց տանք։ Սրանք կլինեն մեր պրոտոնները։ Ահա, որոնք կունենան դրական լիցքեր։ Ահա։ Շարունակենք, եւ նշեցինք, որ պրոտոն ունի դրական լիցք եւ նրա հետ միասին միջուկում գտնվում է չեզոք նեյտրոնը, այսինքն այն լիցք չունի։ Ահա, եկեք դա նույնպես ցույց տամ։ Սա կլինի մեր նեյտրոնը։ Ահա, շատ լավ։ Իսկ արդեն միջուկի շուրջ պտտվում են էլեկտրոնները, որոնք ունեն բացասական լիցք եւ ավելի փոքր զանգված։ Ահա, եկեք հիմա ցույց տամ արդեն ամբողջական ատոմը, սա կլինի մեր միջուկը։ Իսկ ահա սրանք կլինեն մեր էլեկտրոնները։ Ահա, որոնք բացասական են եւ պտտվում են ատոմի շուրջ։ Ահա, շատ լավ։ Շարունակենք քննարկել ատոմը, որը ես նկարում էի, եւ հիմա տեսակ, որ ավելացրեցի նաեւ նրա շուրջը պտտվող երկու բացասական էլեկտրոն։ Եվ ինչն է այս մոդելի հետաքրքիրը, այն սկսում է մեզ բացատրել, թե ինչպես է աշխատում շփումը էլեկտրականացման էֆեկտը։ Երբ մենք փուչիկը շփում ենք մազերի հետ, նրանցից դեպի փուչիկ անցնում են էլեկտրոններ, եւ փուչիկը դառնում է տվյալ շփման մակերևույթում բացասական լիցքավորված։ Ահա, դա կունենա այս տեսքը։ Իսկ մազերը հակառակը դառնում են դրական լիցքավորված։ Եկեք դա նույնպես ցույց տամ։ Ահա, շատ լավ։ Այս process-ից հետո, երբ մենք փուչիկը կրկին մոտեցնում ենք մազերին եւ հիշենք, որ տարանուն լիցքավորված մասիկները իրար ձգում են, դրանք սկսում են իրար ձգել։
Եվ հիմա, որպես երևույթի բացատրություն, կարող ենք ասել, որ տեղի ունեցել էլեկտրոնների տեղափոխություն։ Ֆիզիկայում լիցքի տարական միավորը արտահայտվում է պրոտոնի կամ էլեկտրոնի լիցքի արժեքով։ Տարական լիցքը նշանակվում է Ե տառով։ Ահա, եկեք դա գրենք։ Ե պրոտոն։ Ահա, շատ լավ։ Նշես, որ պրոտոնի զանգվածը համեմատաբար էլեկտրոնի զանգվածի հետ շատ մեծ է, բայց դա չի փոխում այն փաստը, որ էլեկտրոն ունի նույն լիցքը, ինչ պրոտոնը, ուղղակի հակառակ նշանով, և դա նշանակվում է մինուս Ե տառով, ահա, մինուս Ե էլեկտրոն։ Շատ լավ։ Եվ այն մասնիկները, որոնք չեզոքեն, կոչվում են նեյտրոններ, այդ իսկ պատճառով նրանք կոչվում են նեյտրոն, քանի որ նրանք նեյտրալ են և չունեն լիցք։ Լիցքի միավորը կոչվում է կուլոն, ի պատիվ 18-րդ դարի ֆրանսիացի գիտնական Շարլ Կուլոնի։ Ահա, եկեք դա գրեմ, կուլոն, և նշանակվում է այսպես, ահա։ Եվ հիմա ավելի մանրամասն դանցնենք, թե ինչի է հավասար այն։ Մեկ կուլոնը, ահա, հավասար է 6.24 անգամ 10^18 Ե, և նույնը մենք կարող ենք արտահայտել Ե-ի համար, և Ե-ն հավասար կլինի 1.6 անգամ 10^-19 կուլոն։ Ահա, այսպիսով հուսամ այս ամենը ձեզ կապարտվեց, թե ինչ է լիցքը, բայց մեկ է, ինչքան էլ, որ այս երևույթը շատ է հանդիպում մեզ առօրյա կյանքում, բարդ է բացատրել, թե ինչպես են լիցքավորված մարմինները հասկանում, որ նրանց առջև դրական կամ բացասական լիցքավորված մարմին է, և ինչից է կախված նրանց այսպիսի վարքը, կան շատ հարցեր, որոնց մասին պետք է խոսել, ավելի մանրամասն հաջորդ հոլովակներում։